Եղբայրներ, առաքյալ Պետրոսը Սուրբ Հոգու գալստեան ժամանակ սկսեց քարոզել իրեն մօտիկ գտնուող հոգով լցուած մարդկանց։ Երբ լցուէք Սուրբ Հոգով, կը հասկանաք, թէ ինչ է Աստուած ասում իր Սուրբ Գրութիւններում։ Գործք Առաքելոց, գլուխ 2, համար 38։ Պետրոսն էլ նրանց ասեց. «Ապաշխարեցէք եւ ձեզանից ամէն մէկը թող մկրտուի Յիսուս Քրիստոսի անունովը մեղքերի թողութեան համար, եւ Սուրբ Հոգու պարգեւը կ'ընդունէք»։ Ապաշխարէք ձեր մեղքերի համար, բարեկամներս, եւ կը տեսնէք Աստծո զօրութիւնը։ Աղօթենք. Հայր, ես հիմա աղօթում եմ բոլորի համար։ Ես կապում եմ ամէն չարիք եւ հեռացնում եմ այն։ Սատանա, դու հիմա կապուած ու շղթայուած ես։ Այս մարդը ազատուած է եւ փրկուած է Աստծո կողմից։ Դուրս եկ նրանց միջից Յիսուսի անունով։ Աստուած օրհնի ձեզ։